Բարև սիրելի հետևորդներ։ Սոր ուզում իմ կյանքաս էլի մի շատ հետաքրքիր դեպք պատմի ձեզ։ Ուրեմն էլալա 2019 թիվը Ռուսաստանից թռչալում եկալ Երևան, դաղան եկամ Վայք, քվորս էլի կինտոնը, որպեսզի իրանցնահատ մինտեղ քինիկ Ղարաբաղ։ Վերջ առավոտ շուտ ճանապարհվում ենք, քույրիկս ա իրան տղեն Վարազդատեն նահատ, մնել մած քվորս, երկրորդ քվորս Նորայի աղջիկա Նանարը, իրան ամուսնու Գարիկի նահատ եւ իրանց աղջիկա Սոնայի նահատ։ Նստած իրանց ջիպը քյնում ենք Ղարաբաղ։ Ես ասին վեր այդ տարում ես շատ թույլ վիճակո մեջ ում լել, առողջությունս այդքան լավ չի լել։ Դրա հետ է իմ հարազատներս մին օր ձևին էլ ինձ վերաբերվեիս, վերասում բուհ-բուհն էլ ավն ինձ տարա։ Նստեցրան առաջի նստարանին, վերջ քյնում ենք, նույնիսկ էս ձեռքես ստի ճամփորդի կոչ սումոչկա է, մի տելեֆոնս, պենս մաչին, նույնիսկ էդ էլ ա, քուրս էլի կմակե նստարան նստած երկալ է ձեռքը, որպեսզի ես ինչքան հնարավոր է հանգիստ իմ լավն։ Վերջ քյնում ենք, զրուցն էլ ավասել խոսելով, վերջ քյնում ենք, թա ինչքան քեցա երևի ճանապարհին կեսա, անց քեցալանք, ուստի ախր էս անկյունը ստի ժայռերա, էս անկյունը ծորա։ Ուտի միտեղ վնը քրալ, մի ծոր օրխում ստի վնը քրա նստալ, ջուրը խմալ, ճարասում խմալ, մի պատարտի նստալանք, ձիրքերից լվացա երևի, մի պենել կերալ, էսեն լավ բնություն ալալ, եշ ալ թմեշ արալ վերջը։ Նորից նստալ, նույն ձևի նստալ կյանք, դալշե կյանք։ Մի ժամակ եկալ, երկու ժամակ եկալ, հիշում չեմ, ինչքան եկալ։ Ու երևի ուզեմ տելեֆոնս, երբ են նկարի մի ինչ անիմ, ասում էլի կմի սումկաս ինձ տո։ Էլի կասում, վայ, բա սումկա ձեռքես չի։ Ոնց թա բա իմ ձեռքես էլ չի պահոր, իմ սումկաս։ Դե մեր փսան վն նրա մաշինը, բա շորն կյան վերջի չկա սումկաս։ Հայ, քուրս թա, ու ես հիշում, վեր շատ ցամաքանդեղ սումկատ քեզում տվալ, տումա չանճարը դուս ես կալա խմալ, ու այդ սումկան ստի կախստվալ, էվրամ հղցեն ղրաղեն ստի քաշքաշ տոլբեքեն մի։ Ասում ասես ստի կախստվալ այդ ստոլբան, մինան դի օշը բդի ծյուրը, լի ստի։ Ուրեմն ասում է, թողալ անգամ ինդի կախալեց, այդ սումկան դղան եկալ։ Պատկերացում եք, իմ դոկտորս է հալա ես ասալում, թույլում ես, բայ ես ոնց քին, դե պրոստ տոմսերս առածել են ուժը, բայ ես ոնց քին է տղես, իմ դոկտորս ասալ, քեզ մենք շատ պետք է դրական, պոզիտիվնի էմոցիաներ լի, դե պատկերացում եք, այդ ինչ էմոցիա եմ ես ապրալ, վերջում կաս թողան գդա։ Մենք վերջը որոշում ենք վեր, ետ տռնքին, պերիկ ասում, եթե ես մնել, այդ ետ ճանապարհ, մնել ես քինիմ, ես ուղղակի քանդվել եմ, իրոք շատ տհաճ վիճակի մեջ ում լե ես։ Որոշում ենք ես ու քվորս տղան Վարազդատը, ումքույրան ապերիկ ենք ասում։ Ես ու ապերիկը որոշում ենք մնանք ատեղ, այսինքն վեշտ համնանք ախր լիստի, քայլինք, նստինք։ Իրանք է ետ քյնում են, թեկուզ մեր փսան ասում է, ես հիշում չում է չի տեղալել։ Ետ քյնում են, վերտասնան սումկաս կտել մտաջ։ Վերջ իրանք քեցալանք մակեն ես ու ապերիկը քյնում ենք, ինչ է, ինչ խոսիմ, ինչ ասիմ, աղոթքում անում մենք, ասում է, մորքուր, միգուցե էս եկող մաշիներն մի-մի վնանիկ, ասինք, կարող է մեր սումկան տսածին, ես ասում, չէ, այդ լավ իդեա չի, մեր սումկան տսածել չինին, այդ վեր իրանց այդ իդեան տաս, ետ ընտրլան չինին տսնալ, այդ սումկա, այդ ինչ սումկա է։ Դե այդ սումկումն էլ ախր իմ դոկումենտն է սա, պասպորտը սա, փողոնա, տելեֆոնը սա, վերջը լեճ, դեղերը սա, վերջը։ Ու ինչ էլի ուրիշ ինչ կարող եմ քյնում Աստծուն աղոթում, մտքում ասվեր, Աստված խնդրում, Աստված խնդրում քեզ, թող գտնվեր։ Ու ընդհանրապես ես ամեն ինչում մի երկու քայլ առաջ մտածում, ու ես արդեն պատկերացնում եմ, վերենում Ղարաբաղ խեղճ ախպերս էլ էս սիզոն վախտը, ուրան գործերը շատ, ընգած Ստեփանակերտ, վեր ինձ ըտե մի թող դյուզությունը վեր, ես կարիմ ետ քինիմ, նորից քինիմ Ռուսաստան։ Շատ տհաճ ապրումներ ունեցալ։ Վերջին կամաց-կամաց քյնում ենք։ Հալա էն դեմից եկող մաշինն էլ, իրանք յոմը թամուկ տեղ, որովհետև տեղ հնարավոր չի, տա քինից գուլա, մանք է, ասլի հնդի, տա էն տեղ չի։ Հալա հիշում եմ մաշինը կրմցրել, ասում է, չէ, կովին եք ման գալիս, ասում է։ Ես ա, դա ես ապերիկը կապ, որտեղ տեղ, վնամ շորկալի տեղ չի լի։ Տրասսա է, ինքն էստի պավարոտներ ա, վերջը։ Քյնում ենք, քյնում, ու այդ պահին լանդի ես պետք ցույց այդ աղոթքս պետք ցույց անավա ինձանա դուս եկալ, ասամ, Աստված, խնդրում ինձ մի նշան դուր, վեր իմ սումկաս ջրը լանը։ Ու հենց այդ սեկունդեն, էս հղցեն էս յունգին անդակյամ, էս յունգին է վեր ծյուրին եզրնալ, էստի, դա էստի խոր ծյուրա։ Հատը այդ բառը լավ էստի պետք ցյուրա սալում։ Հատը այդ սեկունդեն հղցեն էս յունգինան։ Ստիմին զգացանք, որ ստիմին ջուրա պզզացալ, պուլպուլակ, ստի պետք ցյուր օդա թռչալ այդ արյան, այդ ջիրի դե շիթը, ստի։ Ստի երոպեն քալա ապերիկն ասում, մորքուր, դե սար, էս ինչ ա։ Ու քեցանք մունք դա տսալ, ընդեղ ստի քաշլիկ ցայ, ստի աղբյուրա պուլպուլակ ա շինեց։ Պարզվել ա, վեր ըտղավ, ուրեմն երևի ինչ որ ավարիա ալալ ծյուրը ընկնող մարդիկ են լալ։ Այդ պուլպուլակը իրաց տենա երկու թա երեք անուններ կիրած, որոնք ցավոք սրտի մահացան էլի։ Իրանց պատվին էլ վննարած ա հատ այդ հուշաքար աղբյուրալիստի, ու տղատ դի այդ ջուրը հատե դի պզզացալ այդ սեկունդեն։ Մուք մնացանք ուղղակի շատ զարմացած, բայց ես ասի, որ այդ սեկունդից իմ մոտ շատ լրիվ հանգստություն է տևալ։ Ասա, ամա պերիկ, սունկ աս նախ ճարլանն։ Եթե նու ճարին էլ վեճ, իմ մոտ լրիվ հանգստություն է տիրալ, վեր մտածան, վեր այդ ժիրոթոնը վեր տվալ, Աստուծ քյոմեգ ենա լուծինք այդ հարցը։ Լրիվ ես հանգստացալ։ Այդ աղբյուրան, ու այդ շիթը արդեն շացալ այլ, աստի մի թիթև ջուր ակյամ հցանք խմալ, այդ անունները կարդալ, ախրը։ Ու այն ծյուրն է շատ դի խորը։ Դուք հասկանում եք երկրորդ հրաշքը ինչումն ենք մուք տեսալ ես ու ապերիկը, վեր այդ պուլպուլական, այդ պուլպուլակը մատուցող, չէ՞ վեր, այն ծյուրան են ասես դի մին տրուբակյայիս, ստի մին նղ սիպտագույն իսի տրուբայ պլաստիկով իստի եկալ, եկալ, երևի այն ծյուրը ինձ ինչ-որ մին աղբյուրին պետք ան, դղան ալի մատակարարվում այդ ջուրը։ Դուք հասկանում եք, այդ տրուբան են ասես դի եկած, եկած, ու սես դի թեքստի պիտի, մի օթումը ստի եկած, վղան դուս եկած, սես դի օթումը ցեցկացած ստի ու կտրված, ստի կտրված ալի, դա մատակարարում չի այդ աղբյուրը, այդ աղբյուրը մատակարարում չի։ Իդ էլ вообще մնացալ, ոնց կարող այս աղբյուրը, այս շլանգը կտրված, այս դղան ջուր աստի պզզացալ։ Վերջը դի ոգևորված, թարմացած, արդեն մթնում ա, մունք ընդառաջուն քյունուն վեր, մեր ոնց վեր պիտի ետ կյան։ Արդեն մթնալ ա, հագին ժա, ժա, 2 ժամ միգուցե անցալ ա։ Ես ինձ էնա այդքան արդեն թույլ չում զգում, գյում չում, միշտ ես ասում վեր Աստծո ներկայությունը իմ կյանքում ես շատ ում լեզվում։ Վերջը մեր ոնց անայ վերստի Լուսի էսիստի նելավ եկալան, ապերիկն ասում այդ մեր ոնք ընկյամ։ Դե սրտս տում թմփամա, քույրս ռչի նստած կյամա, уже ինքն էլ չկրցալ թաքցնել, ստի տուսակալա սումկաս նահաշատավլի, այդ կողքի պեցապուշկա ստի սումկաս նահաշատվա։ Վերջը շատ ուրախացած նստանք մաշինը, մենք այդ համարյա թամի չտղսնելը, մեր ոնք ոգևորված ճղճղալա պատմում ընթա, ոնց են սումկան գտել։ Ես ու ապերիկն էլ ոգևորված ճղճղալա պատմում ենք, թա ոնց եք մուք, ոնց այդ պուլպուլական ջուր դուս եկալ, այդ նույն պահին, ոնց այդ դուրբան կտրած, բայց դա ջուր վերջը լի, հատե դի ոգևորված եկալ ենք հասալ Ղարաբաղտի լավ տրամադրությունով, ու ես այդ պենը երբեք մնաս գցում չում։ Այնպես որ, սիրելի հետևորդներ, թող ձեր կյանքում, եթե ինչքան փիս պեն ա կատարվում, անպայման Աստծուն խնդրեցեք օգնե։ Եթե նույնիսկ այդ պենի, այդ հարցի լուծումը չի հատկապես կյա, այլ նույնիսկ եթե ինչ-որ պեն կորցնում եք, այլ մին օրիշ անպայման մի լավ պեն դի ինում չի վեր, լհենդի մինակ Աստուծ, լհենդի մինակ վեր ա թակում, վեր ա թնա դի ինքի չի վեր թակում լի։ Ապա ինչքան դիժեր օրեր դուք տանիք այս կյանքում, անպայման դրան հետևող լավը դուք նկատիք, տեսնաք, ուրախանաք, շնորհակալություն հայտնեք դրա հետ։ Այնպես որ, սիրելի հետևորդներ, ձեզ լավ օր ցանկամ։